Մեկող են գերազանցը, հեշ մի խնդի, հող ենք է դուխավ, մոբը մզնետ մի այսին, մի մարդ տարած գրանքը, առանց ուխելի, առանց իչոր։ Նորմալ վերասխում։ Կազմ ու պատարած ասեցի մի եշտրիտ ուժեղ տղեք է, ներլով տրանց պասում։ Ամեմին հրաման տալավ, նավոտ կատխում, նապոնինի պատա դուխավան տղեք է ամեն ձևի, գնա գալիս եմ, լամնամա հրամանը, տան նավոտ կանաչի պարամոյ, ծել այսին խինք ծիմ մաչը, լող են դուխավ, պրոբլեմ կավուչ վեշ մի ձևի, խնդիր չուն։ Գնալու ենք միջև վերջ առաջ հաղթելու ենք, ամեն գնովելինի մեր օղը պայելու ենք, գնալու ենք ամեն մեկ սասնիք մեր ընտանություն։ Հայ ազգը մի աշնական, հայց մի այսի, դու խավ առաջ չինա, միջև վերջ։ Եկել ենք, կրվելու ենք, հաղթելու ենք, միջև վերջ առաջ ենք, հենց իմա սպասում ենք հրամանի, հենց հրամանատան, ամենի տաղիր։ Հաղթելու ենք։ 18 տարեկան տղեկը, մոբայլներ միջև 5-60 տարեկան մեր մոբայլներ միասին, պատրաստի միջև էր ստվանը կենյանքը ռվային մայայնիքի մեր հողին ատեք, առանց ուխելի, ունցը ուրանքան իրեք կրվ արդեն տսած, ույնի մեր ճայը 18 տարեկան խողենք է, սեր ստվանը կացած կրվում է, միջև էրջ, միջև էր չինայում է։ Ես ինչ սկսվել է առաջ օրվանից տեղ ենք, ուջենք էլ պատրաստում հետ եկանք, միջև էրջ առաջ են գնալու, մա անպայման կրելու ենք։ Եկել ենք մեր զինվորի կողքին կանգնելու համար ու գիտենք, որ շատ մարդիկ կան, որ էլի գալու են ու սպասում են, որ իրանց կանչենք ու մինչև էր ստեղ են լինելու։ Կապ չունի ինչ իրավիճակը լինի, միշտ պատրաստ ենք, որպեսզի զինվորի կողքին լինենք ու մեր գործը լավ կատարենք։ Հաղթելու մինչև վերջ ենթալու ենք, ես պիտի վերջնական լինի, պիտի վերջնական հարցի լուծենք։ Նորմալ, ադի առանց ինպեն չկա, լող լավ արխի ենք ատ Bitch!